Այն որ ապրանքների ծառայությունների թանկացումներն են ազդել ձեր կյանքի որակի վրա։ Ես մինչև այդ դեղը հենց նորան պալիկին կայծեկը, ես ու միայնակ թոշակառու եմ, ազիր ջան, ամենուսն եք պատարում։ Արդեն իմ տարի քչի, որ ես գնեմ եւ այլն, բերում են, ես չեմ զբաղվում այդ գնումներով։ Այո, աղջիկ, թորնիկներ։ Իսկ իրեն չեմ բողոքում։ Գուցե մտովի բողոքում են կամ չեն բողոքում, բայց ինձ մոտ չեն բողոքում, երևի խնայում են։ Ինչի՞, որ ես սա ամբողջ աշխարհով ցանկություն, մենակ Հայաստանով դեր չեմ, մենք ինչ կարանք անենք մենք, ոչ մի բան, պետք է լավ մտածենք, լավատես լինենք։ Կյանքի որակի վրա որպես այդպես ինչ են ազդել, բայց ֆինանսական առումով ազդել են իհարկե, հիմնականում դե եւ հագուստը, հետ պատերազմի շրջանում հատկապես շատ բարձրացավ գները ու սննդային սնունդը, ուծեթ, գյուղ, ամեն ինչ կարելի ասես թանկացել է։ Կյանքի որակին չէ, բայց ընդհանրապես երևի սննդամթերքը նշա։ Դե բնականաբար առաջին անհրաժեշտության հենց սննդամթերքները բոլորը, անխտիր բոլորը։ Որովհետև ամեն քայլափոխին ամեն բան պետք է գալի, չէ՞, ու մենք չենք կարողանում դա վերցնենք, ամեն անգամ օգտագործենք։ Հայաստանում այսօր ապրանքի գները միջինը 15%-ով բարձրացել է, դե բոլորից վրա կազդել։ Իսկ ձեզ վրա հատկապես որ ապրանքներն են ազդում։ Բոլոր ապրանքները։ Նույն աշխատավարձը ստանում եմ, դե բնականաբար ավելի մի քիչ պիտի գոտիտ քաշես։ Բնականաբար պարենային ապրանքների, հատկապես ես այսօր հենց նկատեցի, որ հացը նորից թանկացել է, երեկվա համեմատ։ Օրեկան 10 դրամ, օրեկան 10 դրամ, սենց քիչ-քիչ բարձրանում է, վերջին հաշվով, որ մտածում ես, տարվա կտրվածքով բավականին մեծ գումար է։ Եթե իհարկե ինդեքսացիա լիներ նվազագույն աշխատավարձի և թոշակի, բնականաբար այդքան չէր ազդի մարդկանց կեսամակարդակի վրա, բայց դուք էլ եք հասկանում, որ քարմիջին 40,000 թոշակ ստացողը անհնարին է նույնիսկ գոյատևել այս պայմաններում։ Էլ չեմ ասում, որ մնացած բոլոր ապրանքները եւ ծառայություններն էլ ամեն ինչ թանկացել է, ինչի մասին խոսում ես, հատկապես ծառայությունների ոլորտում ասում են ամեն ինչ թանկացել է, այնպես որ հարմարվում ենք այս իրավիճակին, չնայած որ նույնիսկ հնարավոր է չի։ Yandex տաքսի թանկացումները շատ են ազդել իրոք, որովհետև նոր տարուց հետո մի պահ իջել էին սակագները, բայց այս հետո արդեն նորից բարձրացավ, չգիտեմ ինչու, որովհետև ավելի շատ այդ տաքսուց եմ օգտվում, հետո մնացածը նորմալ է, էլի, որովհետև ամեն տեղ էլ կարաս թանկու էժան գտնես, իմ կարծիքով խնդիր չկա, էլի, ամեն դասակարգի համար։ Դե հիմնականում պարենային մթերքները, հատկապես կարտոֆիլը, մսեղենը, մնացածի հետ կարելի է համակերպել։ Առաջին անհրաժեշտության ապրանքների նախ եւ առաջ։ Կան թանկացումներ կան, բայց կոնկրետ չեմ կարող ասել, էլի, կոնկրետ որ ապրանքների վրա են, բայց թանկացումներ կա, նկատվում են բնականաբար։ Ամեն ինչ, սննդամթեր, հա, ծառայություններ, բոլոր տեսակի։ Իմ պատկերացումով մթերքների, բանջարեղենի, իմ չէ, ընդհանուր ժողովրդի, փառք Աստծո, ես խնդիր չունեմ, բայց ժողովրդի վրա իմ պատկերացումով մթերքների գների բարձրացումն է շատ ազդում։ Ինչու է պայմանավորված այդ որ թանկացումները, չէ, այսինքն դուք ասում եք ինձ համար խնդիր չի։ Դե ես կարողանում ապրեմ, միգուցե, չգիտեմ։ Չեմ սահմանափակում նույնքանակությամբ էլի։ Օգտագործում եմ ինձ ոնց միշտ։ Փառք Աստծո, գումարս երևի հերիքում է, չգիտեմ, բայց շրջապատումս կան մարդիկ, որ անգամ կարտոֆիլից չեն կամ օգտվեն, որովհետև շատ է թանկացած։ Բարի, օրինակ եմ ասում։ Ամբողջ աշխարհում է։ Բարի, իսկ ձեր կյանքի որակի վրա որ ապրանքների ծառայությունների թվում։ Աշխատելա պետք, ոչ թե միայն խոսանք, մյուս աշխատելա պետք, ամեն ինչն էլ հաղթարենք, վերջ։
Շարունակում եմ օգտվել, բայց դա բավականաչափ ազդում է իմ բյուջեի վրա, արդեն իսկ ազդում է։ Ես կարծում եմ ցանկացած թանկացում էլ ազդում է ցանկացած մարդու, որովհետև Հայաստանում առանց այն էլ կենսա մակարդակը ցածր է, այնպես չէ որ միչև դա շատ լավ էր մեր վիճակը, հիմա ավելի վատ է բնականաբար։ Մասնավորապես ձեզ վրա, որը մասնավորապես սնունդի հետ կապված հիմնականում շատ թանկացել եւ օրեցօր։ Ցավալին այն է, որ այդ գնաճը օրեցօր մենք նկատում ենք եւ փաստացի ոչ մի հիմնավորում չկա։ Ինչու է թանկանում։ Մենք գյուղում ենք ապրում, բայց շատ դժվարացել է, թեկուզ գիտենք ինչ սկսենք կարտոշկայից ու մնացող բոլոր բանջարեղենային եղած ամեն ինչն է բարձրացել, որ շատ դժվար է ապրել այս հիվանդանոցները իրանց հեշտին, չհաշված, որ այդ արդեն արժեքի գնաճը շատ խանգարում է ապրելուն, առանց այն էլ դժվար ենք ապրում։ Ճշտական ծառայությունն է, պետական դռներն է, անգամ սնունդեղենը, որ թանկացել է, իրականում է, որ նեղություն է տալի մարդկանց։ Ամեն ինչ էլ ինչ լրի թանկա, որ մեկ ասա, որ մեկը չի թանկացել է գոնե։ Թանկացումը բանով դիտա, որ իար չեն էր, ամբողջ երկրում այդպես ինչ պտիսեմ։ Իսկ այս համատարած թանկացումների ֆոնին շարունակում եք նույն քանակությամբ ապրանքներից օգտվել կամ ծառայությունների մատուցումից։ Իհարկե ստիպված ենք, միշտ ավելակ չենք տեսնում, կամ բացառություններ, որոնք կրճատվել են, բայց մնացած ծախսերը արվում են։ Վերցնում ենք քիչ քանակությամբ, բայց վերցնում ենք։ Եթե գումարը երիկ կանի, չեմ սահմանափակում, եթե գումարը երիկ չանում, պարտադիր պետք է սահմանափակվի։ Դե հնարավոր է նույն քանակությամբ չէ, բայց դե սնունդ է, կարիքը օրգանիզմը պետք է լինի, թե չէ։ Կարծում եմ սա էլ է ժամանակի խնդիր եւ կհարթվի։ Բնականաբար չէ, հատկապես ծառայությունների մատուցումը չէ։ Հնարավորինս կրճատում ենք, երեխաներին շատ բաներից զրկում ենք, մենք ինքներս ենք շատ բաներ սահմանափակում, որ հնարավոր լինի, որտեվ բեզրազմեր չի մեր հնարավորությունները։ Բարի, իսկ այդ թանկացման ֆոնին դուք շարունակում եք նույն քանակությամբ այդ օգտվել ծառայության մատուցումը։ Միանշանակ, որտեղ ուրիշ ձև չկա էլի։ Դեկանք համասարան ուշանում ենք տաքսին նստում գալիս ենք։ Չի երեկը մեր գումարը թոշակենք ստանը, դրանով էլ ինչ պետի արդենք է թանգած, պարջի որ են ինչ որ արդում ենք կեսից ավելի քիչ են խարում։ Գնաճը զսպելու ուղղությամբ իշխանությունների գործադրած քայլերը բավարար համարում են, գնահատում են։ Ճիշտ ասած քայլեր չեմ էլ տեսնում, ոչ մի քայլ չկա, այսքան ժամանակ գնաճը բարձրանում է, երբևէ ես չեմ տեսել որևէ զսպողական քայլ, որ գնաճը կանգնի։ Իմ կարծիքով ապարդյուն է լինելու էլի այդ ջանքերը, ով ինչ ուզում է անում է այս երկրում։